Ուրիշի ընտանիքը սերիալում իրադարձությունները հասնում են մի կետի, որտեղ արդեն ոչ ոք չի կարողանում փախչել ճշմարտությունից, խաբված տարիներ, լուռ անցյալ, մեղքեր, անպատասխան հարցեր, կարծես ծանր ամպի պես նստել են հերոսների գլխին։ Բայց երբ վտանգված է երեխայի կյանքը, բոլոր կողմերը ստիպված են լինում կանգնել մեկ իրականության առաջ, կամ միավորվել, կամ կորցնել ամենաթանկ բանն իրենց համար։ Ալինան հիվանդանոցում է, և բժիշկների դեմքերն ամեն բան ասում են, վիճակն ավելի լուրջ է, քան կարելի է պատկերացնել, նրա օրգանիզմը սկսել է հանձնվել, ինչպես Նորոն է նշում, նրա մարմինն այլևս չի պայքարում, նրա ձայնը կոտրված է, ուժեղ խաղացող, մեծ ընտանիքին հենասյուն դարձած Նորոն առաջին անգամ ի վիճակի չէ թաքցնել իր վախը, հեռուստադիտողները ցնցված են նրա խաղից ու բնականաբար տեսնում են, թե ինչպիսի ցավի միջով է անցնում Նորոն։ Հավանաբար բժիշկները նրանց տեղեկացնելու են, որ անհապաղ վիրահատության կամ արյան դոնոր է անհրաժեշտ, և նրանք շտապելու են, որովհետև այլևս ժամանակ չկա։ Հեռուստադիտողների մեծ մասը ենթադրում են, որ Նորոն ու Էլիզը կփորձեն լինել արյան դոնոր, սակայն չի համապատասխանի ինչ-որ բան։ Այդ պահը կոտրելու է նրանց երկուսին, նրանք ուզում էին ամեն ինչ անել, բայց չեն կարողանում։ Հեռուստադիտողների մի մասն էլ կարծում են, որ արյան դոնոր կարող է դառնալ Արևը։ Արշակը, չնայած մեղադրանքներին, ամեն դեպքում կանգնած է նրանց կողքին։ Նորոն սկզբում չի ցանկանա խոսել Արշակի հետ, Էլիզն ավելի կոշտ է, նա դեռ մեղադրում է Արշակին ամեն ինչի համար, Շուշանի մահից մինչև իրենց մանկության տարիների միայնությունը, բայց ճակատագիրը չի հարցնում ում է սիրում կամ ում ոչ, այն ուղղակի ստիպում է ընտրություն կատարել։ Արշակը գալիս է հիվանդանոց, ծնկները դողդողալով։ Նա հասկացել է, որ ուրիշ կերպ իր մեղքերը չի կարող մաքրել և հավանաբար ևս մեկ անգամ օգնության ձեռք է մեկնելու նրանց։ Նորոն լուռ է, նրա ներսում ամեն բան պայքարում է, ցավը, զայրույթը, վիրավորանքը, բայց երբ հիվանդասենյակից լսվում է Ալինայի հազիվ լսելի ձայնը, Նորոն հասկանում է, որ պետք է ընդունի Արշակի օգնությունը, և հնարավոր է, որ Արևը դառնա Ալինայի փրկությունը։ Եվ երբ բժիշկները հետազոտեն Արևին, կպարզվի, որ նրա արյունը լիովին համընկնում է Ալինայի արյան հետ։ Սա դառնալու է այն շրջադարձը, որին ոչ ոք հաստատ չէր սպասում։ Արևը փոքր է, բայց հասկանում է, որ իր արյունը կարող է փրկել փոքրիկ աղջկա կյանք։ Նորոն նայելու է Արևին ու հասկանալու, որ նա իր հարազատ քույրն է և զգալու է այն կապը, որ իր հարազատ քույրերի հանդեպ է զգում։ Շնորհակալ եմ Արև, նրա ձայնը հաստատ դողալու է։ Էլիզը դեռ պայքարելու է ճշմարտության հետ, չնայած իրավիճակին, Էլիզի ներսում դեռ ծանր ցավ կա։ Նա չի կարող հեշտությամբ ընդունել Արշակի օգնությունը, նրա համար Արշակն այն մարդն է, ով խլել է մորն իրենցից թեկուզ ոչ ուղիղ, բայց իր որոշումներով։ Հիմա, երբ Արշակը կանգնած է իր կողքին, Էլիզի ներսում հակասությունն ավելի է ուժեղանում, սիրո ու ատելության սահմանը մշուշվում է։ Բայց երբ բժիշկները սկսել են Արևին պատրաստել դոնոր դառնալուն, Էլիզը մոտենալու է Արշակին ու հավանաբար ներողություն է խնդրելու Արշակից ու խնդրելու է, որպեսզի փրկեն Ալինային։ Եվ այս պահը դառնալու է հեռուստասերիալի շրջադարձը, ընտանիքները ստիպված են լինելու դադարեցնել իրենց միջև եղած թշնամությունը, Արշակը վերջապես գաղտնիքներ կբացահայտի, Նորոն կհասկանա, որ Արշակը տարիներ շարունակ օգնել է իրենց ընտանիքին, Էլիզը կորոշի ներել ու իր քրոջ կողքին լինել։ Ալինան կարող է դառնալ այն կամուրջը, որը կբացի բոլորի հոգիները, այնպես որ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին և իհարկե չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել, արդյոք կարծում եք, որ իսկապես Արևը կարող է դառնալ Ալինայի կյանքը փրկող միակ հույսը, և Արշակը կգնա այդ քայլին, որ իր դուստրը արյան դոնոր դառնա իր հարազատ քրոջը։ Հեռուստասերիալում սպասվում են նոր շրջադարձեր, հետաքրքիր իրադարձություններ, իսկ դուք կարող եք լինել այդ իրադարձությունները
Առաջինը տեղեկացվողը, եթե բաժանորդագրվեք մեր ալիքին և սեղմեք զանգակ կոճակը: Չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել, թե այս հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում և որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ, իսկ ամենահետաքրքիր նորությունները շատ շուտով բաց չթողնեք ձեր հնարավորությունը առաջինը տեղեկացված լինելու: Մագդան էլ պայքարում է իր սիրո դեմ: Նա հասկանում է, որ Նորոն լքել է իրեն: Նա հասկանում է, որ Նորոն այն բանից հետո, երբ իմացել է, թե ովքեր են իրենք, ուղղակի հեռացել է: Նա փորձում է արդարացնել Նորոյին, բայց շատ լավ գիտի, որ Նորոն այլևս հետ չի վերադառնա իր մոտ: Իհարկե, որոշ հեռուստասերիալում կատարվող փոփոխություններից հետո կգա այդ ներման պահը, բայց դեռ դրա մասին խոսելը շուտ է: Մագդան ամեն ինչ անում է, որպեսզի արշակը չկոտրվի ու անպայման օգնի Նորոյին ու իր ընտանիքին: Էդոն էլ ամեն կերպ երկու ընտանիքների կողքին է: